Artur Gazinyan. Նախ ես ուզում եմ դատապարտել այն, ինչ տեղի ունեցավ րոպեներ առաջ այս դահլիճում։ Տեղի ունեցավ մի զարհուրելի, զազրելի մի տեսարան, երբ որ ռազմական համազգեստով, զինվորական համազգեստով մի քանի տասնյակ մարդ ուղղակի հարձակվել էին մի աղջկա վրա և փորձում էին հեռացնել։ Տղամարդուն ոչ վայել վարքագից, հային ոչ վայել վարքագից։ Երկրորդը, դա տեղի ունեցավ հիմնական զեկուցողի արտահայտությունից հետո, որ քիչ են անում, շատ պետք է անեն։ Դա ես համարում եմ սա դրանք, դա ես դա հրճակում եմ որպես հրաման անցնելու գործողությունների։ Դա տեղի ունեցավ, արձանագրենք ձեր խոսքից հետո։ Հիմա ես կուզեմ հարցը, քանի որ սա մեր առաջին շփումն է, ես կդիմեմ ձեզ դուքով, որը որևէ կապ չունի ձեր անձի հետ, դա կապ ունի ձեզ ձայն տված մեր քաղաքացիների նկատմամբ հարգանքի և այն պաշտոնի, որը դուք զբաղեցնում եք ժամանակավորապես։ Հիմա հարցը հետևյալն է. Վերջին 10 ամսվա ընթացքում ձեր կոմունակիստները, կարոշչա մեքենան, ձեր կոմունակիստները, տարբեր խմբեր, ֆեյքային ֆաբրիկաներ տարածում են մի այսպիսի թեզ, որը ես կուզենայի, որ դուք լսեիք։ Բառացի, բառացի մեջ բերում եմ, հետո կասեմ իմ կարծիքը։ Խեղճ Նիկոլն ինչ աներ, նախկինները Ղարաբաղը ծախել էին, խեղճ Հարիֆի գլխին ջարդվեց։ Բառացի, ես համաձայն չեմ այս ձևակերպման հետ, ավելի քան համաձայն չեմ։ Ձեր գլխին ոչ մի բան չի ջարդվել, ամեն ինչ արվել է մտածված, կազմակերպված, ծրագրավորված և հասել իր նպատակին և ներկայումս գտնվում է ընթացքի մեջ։ Հիմա հարցը, դուք համաձայն եք այդ ձևակերպման հետ, թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պանու Ղազինյան հարցի համար, ես ձեզ դիմում եմ դուքով, ի հարգանք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և ընդհանրապես մարդու, ես սովոր չեմ մանավանդ պաշտոնական շփումների ժամանակ խոսել դույով, դուք ասցիք, որ պաշտոնը զբաղեցնում եք ժամանակավորապես, դուք էլ ձեր պաշտոնն եք զբաղեցնում ժամանակավորապես, և ես չեմ կարծում Հայաստանի Հանրապետությունում կա որևէ պաշտոնյա, որը կարող է պնդել, որ ինքը պաշտոնը վայելում է ընդմիշտ։ Ամեն դեպս, եթե կա այդպիսի պաշտոնյա որևէ ոլորտում, ես ձեզ խոստանում եմ, որ նրան շատ լուրջ հուսախապություններ են սպասում։ Ինչ վերաբերվում է հանգամանքներին, տեսեք, ես շատ ուրախ եմ, որ դուք մենք միասին 44-օրյա պատերազմը քննող, քննիչ հանձնաժողով ձևավորելու և ձեր բոլոր հարցերի պատասխանները, մեր բոլոր հարցերի պատասխանները գտնելու հնարավորություն կունենանք, և ես իմ ելույթում արդեն նշեցի, մեր բոլորի ուշադրությունը հրավիրեցի այն հանգամանքի վրա, որ ես չեմ կարծում, որ այստեղ մենք պիտի հարցի զուտ ռազմական ասպեկտը քննարկենք։ Մենք պետք է քննարկենք այդ ամբողջը իր պատմությամբ, իր բոլոր համատեքստերով, և ես կարծում եմ, որ նաև բանակցային գործընթացների վերաբերյալ հանձնաժողովը տեղեկություններ ստանալու հնարավորություն պիտի ունենա։ Ամենատարբեր կարծիքներ կան, և ձեր կարծիքը կա, որը դուք որպես սեփական կարծիք ձևավորեցիք, այո, նման կարծիք էլ կա, բայց այդ կարծիքի վեկտորի հետ կապված խնդիրներ էլ կան, որովհետև շատ հնարավոր է, որ ինչ-որ բան եղել է կազմակերպված։ Մեր խնդիրն է պարզել, ով է կազմակերպել, ինչ նպատակով, ինչ նկատառումներով։ Ես ուղղակի ձեզ և մեզ բոլորիս մի բան եմ խնդրում, եկեք գոնե հիմա, նախ էլի ասում եմ, մենք արտահերտ ընտրությունները արեցինք, այդ դիսկուրսի լուծումը նոյեմբերի 9-ից մինչև հունիսի 20 դիսկուրսի լուծումը տալու համար, եթե դուք ուզում եք այդ դիսկուրսը անընդհատ մենք շարունակենք, ես ասեմ իրականում ես ոչ մի խնդիր չունեմ, ես հույս ունեմ դուք բոլորդ համոզվել եք դրանում նախընտրական շրջանում և դրանից էլ առաջ, բայց ես ուրիշ բան եմ ասում, մենք այստեղ ինչ հավաքվել ենք, ինչի համար հավաքվել ենք, այո, ձեր ասած նաև ամենա, ես չեմ կարծում, թե ձեր բարձրացրած հարցադրումը սրության բան ուներ, դեֆիցիտ ուներ, ես ամենայն հարգանքով լսում եմ ձեր հարցը և ամենայն հարգանքով պատասխանում և արտահայտում իմ տեսակետները, նույնն էլ ակնկալում եմ ձեզանից։
Շատ բարդ բան չկա, շնորհակալ եմ։ Արդագանք։ Ես ընդամենը կուզեմ ավելացնել, որ ձեր հնչած պատասխանում մեծ հաշվով չստացվեց այն, բայց անուղակի ձևով հաստատվեց մեծ հաշվով, որ ձեր գլխին ոչինչ չի կոտրվել եւ դուք ունեիք հնարավորություն կանխելու այն, ինչ տեղի ունեցավ։ Դուք ունեիք հնարավորություն եւ իմը կարծիք չի, ի տարբերություն շատերի, իմը համոզմունք է եւ որը տրված է փաստաթղթով, ես ներկայացրել եմ հաղորդում հանցագործության մասին պետական դավաճանության, դատախազությունը օրենքի խախտումով ընդհանրապես չի տրվել այդ քրեական գործի հարուցմանը, եւս ներկայացվել է 5 հաղորդում պետական դավաճանության մասին, 5-ով եւս օրենքի խախտումով ընդհանրապես չի տրվել դրան, դուք ունեիք հնարավորություն քրեական գործերը հարուցել, նախաքննություն իրականացնել, մերժել կամ հաստատել։ Քաղաքական ցուցումով քրեական գործերի հարուցումը մերժվել է եւ այն ուղարկվել է օրենքի կողմնակույտ խախտումով կցելու արդեն իսկ հարուցված քրեական գործին։ Այնպես որ իմը կարծիք չի, դա համոզմունք է հիմնված կոնկրետ փաստերի վրա։ Ինչ վերաբերվում է հանձնաժողովին, ապա վստահ եղեք, այնտեղ իրականում մեծ ցավալի բան կա բացահայտելու։ Ես շնորհակալ եմ, որ դուք նման տրամադրվածությամբ եք գնում հանձնաժողով, որպեսզի բացահայտեք այն, ինչ պիտի բացահայտվի։ Համոզված եմ, որ նաև մենք բոլորս դրանում շահագրգիռ ենք, ինչ վերաբերվում է ձեր համոզմունքին, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի ունենալ համոզմունք, ինչ վերաբերվում է իրավական մեկնաբանություններին, ես իրավական մեկնաբանություններին ձեր թույլտվությամբ չանդրադառնամ, որովհետև դա մեկնաբանություն է, որը գոյության իրավունք ունի այնքանով, որ այս դահլիճում հնչում է, եւ ես դրա հետ կապված որևէ բան ավելացնելու չունեմ։ Իսկ որ կան արդյոք բաներ, որ պիտի բացահայտվեն, իհարկե կան, եւ շատ բաներ կան, եւ եթե մենք նաեւ ինչ որ սխալներ գործել ենք, իսկ մենք սխալներ գործել ենք, դրանցից նաեւ այն է, որ այն ինչ որ պիտի պատշաճ ժանկետներում եւ ձևով եւ կոշտությամբ բացահայտվեր, չի բացահայտվել, բայց չեմ կարծում, որ դա անուղղելի սխալ է, մենք մեր սխալները կուղղենք։ Շնորհակալ։